Parc mer Hisusin yeghpaner kurer mer mej Hisusa aisor nerkaya yev ira zerker aisor yev khoska ughvatsen mes poloris yete inchvor mi paravor mart mer het uzuma khosal menk asumenk vres ushadrutyuna dnum urakhanumen che dranov isk esor anzam pastvas zer vra ushadrutyuna dnum urakhek Թող իր փառքը իջնի մեր բոլորիս վրա, եղբայրներ քուրեր։ Դրանով մենք երջանիկ ենք, դրանով ուրախացած ենք եւ մենք հիթարված Տերը փառավորվի։ Հիշեցնում եմ շատ ծանոթ մի համար Սուրբ գրքից, եւ սա կլինի մեր նախաբանը եւ կլինի մեր այսօրվա գլխավոր նյութը։ Ավետարան Մաթեոսի 28 գլուխ 20 համարի 2-րդ մասը։ Եվ ահա ես ձեզ հետ եմ ամեն օր մինչև աշխարհի վերջը, ամեն։ Այս խոսքերը արձագանքեց Քրիստոսը աշակերտների համար։ Ահա ես ձեզ հետ եմ ամեն օր մինչև աշխարհի վերջը։ Սա նշանակում է, որ ոչ մի օր չի լինի, եղբայրներ քուրեր, ամբողջ պատմության մեջ, երբ որ Աստված մեզ թողնի։ Ուրախ ենք դրանով, թե ոչ։ Ուր որ լինենք, ինչ վիճակի մեջ որ լինենք, նրա հայացքը մեր վրա է։ Նա գիտի մեր ամեն մի ցավը, մեր խնդիրը, Նա գիտի մեր մազերի քանակը, գրված այդպես։ Նա գիտի անգամ, երբ որ դու խորոշունչ ես քաշում, ինչ որ պրոբլեմից ելնելով, նա ամեն բան գիտի։ Այդպեսի գերազանց Աստված ունենք, եղբայրներ քուրեր։ Եվ այս խոստումը ունի մեծ զորություն մեր համար ամեն օր։ Չէ՞ որ մեր օրերը ոչ թե միայն պաշտամունքի տեղն են անցնում, չէ՞ որ մեր ոչ թե միայն մեր հանգստության մեջ, մեր լավ տներում են անցնում, այլ նաև մեր օրերը անցնում են փոթորիկների մեջով, լինում որ մահվան շուքի մեջով են անցնում, եղբայրներ քուրեր, լինում որ անցնում ենք տարբեր նեղություններով, եւ Տերը չի ասում, դու չես տեսնի նեղություն, տենց բան գրված չկա, նա չի ասում, որ դու չես տեսնի պրոբլեմ քո կյանքիդ մեջ, նա չի ասում, որ դու երբեք չես հանդիպի դժվարությունների կամ տարբեր վիճակների, բայց նա ասում է, ես քո հետ եմ ամեն օր, ալելույա։ Լաց ես սիրում նա քո հետը, խորոշունչ ես քաշում նա քո հետը, հիվանդանոցում ես նա քո հետը, ուրախության տեղ ես նույնպես քո հետը։ Սա կարևոր է հիշել, եղբայրներ քուրեր։ Եվ մեր երկրորդ հարցն այսօր, մեր համար ինչ կարևորություն ունի Աստծո ներկայությունը։ Սա լուրջ հարց է, հայ ծներ չեմ տալիս այս հարցը։ Կարևոր է արդյոք անձամբ իմ համար և քո համար, որ Աստված քո հետ է։ Եթե կարևոր է, ուրեմն մեր վարքը ամբողջովին փոխվում է, գիտեք, մեր խոսքը ամբողջովին փոխվում է, մեր վերաբերմունքը մարդկանց ամբողջովին փոխվում է, որովհետև ես միշտ հիշում եմ, նա իմ հետ է։ Եսեք, երբ որ մենք այսպես պարկեշտ նստած ենք պաշտամունքում, ասում ենք, այո, Աստված մեր հետ է, բայց երբ որ ջղայնանում ենք, չենք մտածում, որ Աստված մեր հետ է, մոռանում ենք, չէ՞, ժամանակ, որ Աստված մեր հետ է, երբ որ ուզում ենք մարդու վիրավորենք, Այդ վաղթեն ենք մորանում, որ Աստված մեր հետ է, չէ՞։ Կամ ցավոք սրտիլում են հոգևորները անգամ կռվեն անում, դայլատեղ ունենում, իրար անպատվում են, այդ ժամանակ չեն հիշում, որ Աստված իրանց հետ է։ Սա լուրջ բան է, եղբայրներ քուրեր։ Մենք միշտ ուզում ենք, որ Աստված մեզ առաջնորդի, մեզ օրհնի, և ասում ենք, թող այդպես լինի միշտ, բայց երբ որ մեր սրտի ուզածն ենք առաջ բրդում, այդ ժամանակ արդեն մոռանում ենք։ Ասում ենք, ես եմ, իմ ուզածը պիտի լինի, իմ ասածը պիտի լինի, իմ խոսքը պիտի լինի առաջինը, իմ խոսքը պիտի անցնի, բա մոռացար, որ Աստված քո հետ է։ Ուրեմն մեր հարցն այսօր, կարևոր ես դու գտնում, և ես կարևոր եմ գտնում արդյոք Աստծո ներկայությունը իմ հետ։ Եթե շատ, ուրեմն սա պիտի լինի միշտ, ամեն օր և ամեն վիճակի մեջ։ Երկրորդ կարևոր միտքը, որ մենք ուզում ենք այսօր շոշափել, եղբայրներ քուրեր, ի՞նչ է նշանակում Տիրոջ ներկայությունը մեր կյանքում։ Ի՞նչ է դա նշանակում։ Սա նշանակում է, եղբայրներ քուրեր, որ Աստված պատրաստ է լուծել քո բոլոր խնդիրները։ Նա պատրաստ է։ Սա նշանակում է, որ Աստված քեզ ամենտեղ կպաշտպանի։ Հիշում եք, երբ որ Աստված կանչեց Աբրահամին իր հոր տնից և ասեց՝ դուրս արի քո հոր տնից։ Եթե հիշենք, ինչ վիճակի մեջ էր գտնվում Աբրահամը, նա ապրում էր շատ հարուստ և զարգացած քաղաքում, նա ուներ շատ մեծ հարստություն, իսկ իր հայրը ավելի մեծ հարստություն ուներ,
Եվ կարծես այդ գերազանց վիճակի մեջ ինչ միտքներ դուրս գալ այդտեղից։ Բայց Աստված դուրս հանեց Աբրահամին, ասելով. Ես քեզ հետ կլինեմ, ես քեզ կպահեմ, Աբրահամ։ Եվ գրված է, նա դուրս եկավ, չիմանալով ուր պիտի գնա։ Բայց Աստված խոսք էր տվել, որ ես քեզ հետ եմ։ Ուրեմն տեսեք, Աբրահամի համար ավելի կարևոր էր Աստծո ներկայություն իր կյանքում, անգամ անապատի մեջ, քանց առանց Աստված լինի հարուստ և գերազանց իրավիճակի մեջ։ Եվ նա ընտրեց Տիրոջ ներկայությունը։ Երբևէ Աստված նրան մատնեց եղբայրներ քրեր։ Ոչ։ Աստված ամենտեղ իր հետ էր։ Եվ մենք տեսնում ենք, նա անցավ տարբեր փորձանքների մեջով, տարբեր փոթորիկների մեջով։ Անգամ եկավ այն դժվար օրը, երբ Ղովդը ասեց. Ես ուզում եմ գնամ այն հարուստ երկիրը։ Աբրահամը ինչ ասեց։ Չխայնացավ, նեղվեց, ասեց, դու քո փոքր հալով, քեզ մարդ եմ դարձրել, այսքան օգնել եմ քեզ, հիմա քո պատճառով պետք է մնամ այս անապատում, իսկ դու պետք է գնաս վայելես այն նավ երկիրը։ Մենք այտենց կասենք եղբայրներ քրեր։ Բայց Աբրահամի համար դա նշանակություն չուներ, որովհետև Աստված իր հետ էր։ Նա գիտեր ինչ է նշանակում Աստված քո հետը։ Անապատում էլ կհարստանաս, իսկ Ղովդը հարուստ քաղաքում աղքատացավ։ Հազիվ մենակ իրան փրկեց ընդեղից եղբայրներ քրեր, կորած վիճակի մեջ։ Աստված քո հետը, սա մեծ հարստություն է։ Այն մարդը, որը ճաշակում Աստծո ներկայությունը կյանքի մեջ, նա երբեք չի նեղվում։ Կարող էր անգամ անպատվեն, բանը տեղ չի դնում, ինչու, որտեղ Աստված իր հետ է, դրանից ավելել ինչ կարելի է գտնել։ Եվ որ մի տեղ անգամ իր սրտով չեն ասում, մի տեղ մի բան էլ կարող է կործնել, զիջել, բայց նա հանգիստ է, ինչու, Աստված իր հետ է, դրա մեջ նա ունի ամեն ինչ, ալելույա, Տերը փառավորվի եղբայրներ քրեր։ Մեր մյուս հարցը, որը կարևոր է, այսօր պետք է դնենք ինչպես կետ մեր ճանապարհի ընթացքում, արդյոք մարդիկ նկատում են, որ Աստված մեր հետ է։ Երևելի է Աստծո ներկայությունը մեր հետ, թե ոչ։ Երևելի է։ Հիշում եք, երբ որ Հակոբը դուրս եկավ իր հոր տնից, Աստված ասեց, ես քեզ հետ կլինեմ, Հակոբ։ Հիշում եք երազը, որ տեսավ։ Ես քեզ հետ կլինեմ, ուր որ գնաս, և կպահեմ քեզ, մինչև որ քեզ վերադարձնեմ քո հոր երկիրը և կտամ այդ երկիրը քեզ։ Աստծո խոստումները, եղբայրներ քրեր, այս իրավիճակի մեջ կարծես հեքիաթային էին, որտև Հակոբ ով էր, հոր տնից փախչող, եղբոր երեսից փախչող, աղքատ, թույլ, նվազ անձնավորություն, ո՞նց ինքը պետք է հաղթեր Եսավին, ո՞նց պիտի այդ ճանապարհները անցներ, բայց Աստված խոսք տվեց, ասելով, ես քեզ հետ եմ։ Սա գլխավոր բանալին է մեր կյանքի եղբայրներ քրեր, որ Աստված մեր հետ է, կապ չունի ինչ ճանապարհներով, ինչ փոթորիկներով կարող է քո ընթացքը լինի, Աստված քո հետ է, երբեք մի զարհուրի, մի ասա, վայ ո՞նց կլինի սա, վայ ո՞նց կլինի նա, մի քուրիկ զանգալեմ, ո՞նց ես քուրի ջան, եթե տարիքով արդեն քուրիկ է, շատ բաներ ատեսեք կյանքի մեջ, վայ եղբայր ջան, տկար եմ, վայ եղբայր ջան, արդեն հույս չունեմ, վայ եղբայր ջան, վայ, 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 հա, մի խոսքով, մի քանի րոպե խոսեցինք, զրուցեցինք, ասո խոսքից զրուցեցինք, ասացի, քուրի ջան, դու փրկություն ունես, այո, ունեմ, Հիսուսը քո մեղքերը ամբողջովին ոչնչացրել, ասում, այո, ասում եմ, երկինքը բացել է քո համար, այո, հավիտենական կյանքը խոսք տվել է քեզ, այո, ինչ ես կարծում, Հիսուս իրա խոստացածը կատարի, թե կարող է փոխի, ասում եք կատարի, հիմա դու սուրբ ես, այո, բայց ինչ է քեզ պետք, վայ ասում է եղբայր, ինչ լավ էր զանգեցիր ինձ, հիմա ուրախացել եմ արդեն, տեսեք, ինչ փոխվեց, ոչ մի բան չփոխվեց, գաղափարը փոխվեց, մարդ գիտակցեց, որ Աստված իրա հետ է, շատ անգամ մենք ընկնում ենք, գիտեք, սենց սուտ հալակների մեջ, որը Սատանան պատրաստել է ձեր համար, նա առավոտյան հենց զարթում եք, արդեն սկսում է փսփսալ ձեր ականջին. Բա դու գիտես ինչքան խնդրեմ ունես այսօր։ Բա դու գիտես
Ես հարցը չի լուծված, այն հարցը չի լուծված, հլը նաև քուվրե հալել չկա, փողը չունես ձերդ, այն քո ընկերներ քեզանից երեսաթակել, այն բարեկամը դել քո հետ չուզում ընկերություն անի, և կարծես սաղ ճիշտ ասում եղբաներ քուրեր, բոլորը ճիշտ ասում, բայց նա երբեք չի ասում, բայց Աստված քո հետ է, դա չի ասում, իսկ սա մեր բանալինա, Աստված քո հետ է, հիմա ինչին ավելի շատ ուշադրություն դնենք, մեր առյուրյա պրոբլեմներին, թե տիրոջ ներկայությունը մեր հետ, ո՞րն ենք ընտրում, առաջին թե երկրորդը, երկրորդը, Տերը փառավորվի, եւ մենք շարունակում ենք եղբայրներ քուրեր, երբ որ մենք քննում ենք Հովսեփի ճանապարհը, մենք տեսնում ենք, որ նա 17 տարեկան հասակում ապրեց շատ ծանր իրադարձություն իրենց կյանքում, շատ ծանր, ինչու՞ն էր դա, հարազատ եղբայրները, որոնց նա սիրում էր ամբողջ սրտով, ուտելիք էր բերել եղբայրները, մեծ աղբերներն են, ուզում էր գար, ծառայել իրանց, ուրախանում էր աղբերներով, իսկ ես աղբերները բռնեն, ես ինչ անեն, այդ խիղճի գլխին, անգամ ուզում էին սպանեն, լավա հազիվ մեկ ասես չի այ մարդ կոնե երկեք ծախենք, հեշտ էր տանելը դա եղբայրներ, քուրեր, հեշտ էր տանելը, դա անչափ ծանր գործ էր, անչափ ծանր, այն էլ 17 տարեկան երիտասարդի համար, որ ոչ կյանքի փորձ ունի, ոչ մի բան չունի, բայց հայրը իրեն սովորացրել էր, որ Աստված քո հետ պիտի լինի, այսօր հայրեր և մայրեր սովորացրեք ձեր զավակներին, որ Աստված իրանց հետ է, սա կարևոր հարստություն է, այնքան կարևոր չի, որ քո տղայի կամ աղջիկի համար բանկում մեծ գումարներ դնես, դա այնքան էլ կարևոր չի, բայց սովորացրու Աստված իրա հետ է, կարևոր չի քո տղեն դառնա եսիմի ինչ փառավոր մարդ, բայց կարևորը, որ նա իմանա Աստված իրա հետ է, և Աստված իրան կանցկացնի ամեն ճանապարհներով, կպաշտպանի և անվտանգ կսարքի, Տեր օրհնի, և մենք տեսնում ենք Հովսեփը ընկավ տարբեր փորձանքների մեջով, փորձանքներով, և նկատեցին Աստված իրա հետ է, արդեն ընկել էր բանդ, էլի պիտի ասեր, Տեր Աստված, այսքան արդար ապրելուս դեմ, ինձ բանդ են գցել, իմ մեղքի ինչու՞մն է, Տեր Աստված, եղբայրներս ծախեցին, ինձի չարախոսեցին, հիմա բանդ են գցել ինձի, բա վերջապես ես ինչ պետք է լինի իմ կյանքս, այդ բոլոր պրոբլեմների հետ միևնույն ժամանակ նա հիշում էր Աստված իրա հետ է, ալելույա, այսօր մենք կարող է լինենք նման Հովսեփին, գիտենք, և մեկ-մեկ մեր սրտի մեջ այդ աղոթքը կարող է բարձրանա երկինք, Տեր Աստված, ես քեզ ծառայում եմ, ես պրոբլեմները որտուց են գալիս ինձ վրա, ես խնդիրները որտեղից են աճում, Տեր Աստված, Աստված թույլ է տալիս, բայց ամենակարևորը քո պրոբլեմը չի և իրա լուծումը չի, ամենակարևորը տիրոջ ներկայությունն է քո հետ, փառք մեր տիրոջը, եթե նա քո հետ է, ոչ մի բանի վրա ուշադրություն մի դիր, նա քեզ միտք կտա ինչպես լուծես քո խնդիրը, նա դուր կբացի ինչպես լուծես քո հարցը, նա մարդ կուղարկի, որը քեզ հետ կառաջնորդի քեզ կամ ինչ-որ մի միջոց կառաջարկի, թող Տերը օրհնի մեզ բոլորիս եղբայրներ քուրեր, մի նայի քո մտնելորդին, նայի նրան, որը քո հետ է, և նա խոսք է տվել, հավատում եք նրա խոսքին, Տերը փառավորվի, և շարունակելով մենք տեսնում ենք, որ բանդապետը նկատեց Հովսեփի հետ Աստվածը, և ինչ որ նա անում է հաջողություն ունի, և իրեն օգնական դրեց, և Աստված գործում էր Հովսեփի կյանքում, բայց կար մի պատճառ, եղբայրներ քուրեր, որը դուր էր բացել Աստծո համար Հովսեփի կյանքում, նա իր եղբայրներին արդեն ներել էր, եղբայրների արած գործը իհարկե ցավալի էր, բայց տիրոջ ներկայությունը ավելի կարևոր էր Հովսեփի համար, մեր կյանքում լինում են դեպքեր, երբ որ մարդիկ մեզ ցավ են պատճառում, մանավանդ մոտիկ մարդիկ, եղբայրներ քուրեր, և մենք այդ ցավով կարող ապրենք գիշեր ցերեկ, անգամ տարիներ շարունակ ապրենք այդ ցավով, և միշտ մի հարց տանք, ոնց կարողացավ նա այդ բան անել, ոնց կարողացավ ինձ մատնել, ոնց և ոնց, երբ որ մենք գիշեր ցերեկ այդ հարցը տալիս ենք եղբայրներ քուրեր, և այդ ցավով ենք տարված, մենք չենք նկատում ասու ներկայությունը մեր մեջ, մեր հետ,
կարծես թե մեր ցավը ավելի մեծ է, քան Աստված, որը մեր հետ է։ Եկեք այսօր ապաշխարենք, ասենք Տերներ ինձ, ների, իմ ցավը ես քեզանից մեծ եմ տեսել, իմ պրոբլեմը քեզանից մեծ եմ տեսել, այս եղբոր այն քույրիկին կամ այն բարեկամին, որ ինձ ցավը պատճառել, քեզանից մեծ եմ տեսել, ների ինձ Տեր Աստված, դու եղիր մեծ եւ զորավոր։ Սա գաղտնիկն էր եղբայրներ քուրեր, ինչու Հովսեփը Աստծո փառքը տեսավ եւ մարդիկ տեսան Աստծո ներկայությունը, դրա համար Աստված ավելի կարևոր էր, քան ամեն բան։ Մենք իհարկե գիտենք, որ Հովսեփը ծմահ էր գցած այդ բանդի մեջ, նա դուրս գալու ոչ մի միջոց չուներ եւ հույսել չներ, որ պետք է դուրս գա այդ բանդից, բայց դա նույնպես իր համար այդքան կարևոր չէր, քան ծիրոջ ներկայությունը իր հետ, Տեր օրհնի։ Եվ այդ զորավոր Աստված նրան փառավորեց եւ բերեց Փարաոնի առջև կանգնեցրեց։ Ալելույա։ Այդ նույն Աստվածն է եղբայրներ քուրեր, նույն Աստված մեր հետ է, ավելի հայտնապես, քան Հովսեփի, դա Սուրբ Հոգին մեր մեջ է դրել։ Հովսեփը չուներ այդ օրհնությունը, դուք առավել եք Հովսեփից, եղբայրներ քուրեր, Աստված ավելի մոտ է ձեզ այսօր, նա ձեր սրտում է բնակվում։ Եվ տեսեք, երբ որ նա կանգնեց Փարաոնի առջև եւ Փարաոնը նրան հարցեր տվեց իր երազները վերաբերյալ, եւ տեսեք, Հովսեփը չի ասում, «Վերջապես Փարաոն իմ արդարությունը երբ առաջ եկավ եւ ես կարող եմ արդարանալ, ուզում եմ փրկվեմ», այդպես բաներ չասեց։ Նա մեծ արեց տիրոջը, որտև նա տիրոջ մեծությունը միշտ տեսել էր, եղբայրներ քուրեր, եւ ասեց, ամենակարող Աստված կարող է տալ պատասխան Փարաոնին, ոչ թե ես, ոչ թե իմ հարցերը։ Նա պատրաստ էր էլի վերադառնալ բանդ, Աստված իր հետ էր, բայց Աստված ուրիշ ծրագիր ուներ, եղբայրներ քուրեր, Տերը փառավորվի։ Աստված ամեն մեկիս վերաբերյալ ունի գերազանց ծրագիր, եվ նա ուզում այդ ծրագիր իրականացնել, բայց միայն եթե մենք համաձայն ենք դրան, բայց եթե մենք տեսնում ենք տիրոջ մեծությունը մեր կյանքում։ Եվ մյուս հարցը, որ մենք այսօր պիտի պարզաբանենք, եղբայրներ քուրեր, հիշում եք, երբ որ Դավիթը անկեղծ ծառայում էր Սավուղին, եկավ մի օր, Սավուղը արդեն թագավոր էր այդ ժամանակ, ամբողջ զորությունը իր ձեռքն էր, բայց եկավ մի օր, երբ նա իր նիզակը գցեց Դավիթի վրա և չկարողացավ կպնել, և այնտեղ գրված է, և Սավուղը սկսեց վախենալ Դավիթից, որովհետև Աստված իր հետ էր։ Սեք, Սավուղը թագավոր, զորքը իրանա, իրավունքը իրանա, բայց վախենում է, ինչու, որտև տեսավ Դավիթի հետ Աստվածը։ Իսօր մի վախեցեք ոչ մեկից, եղբայրներ քուրեր, միայն Աստծուց վախեցեք, Աստծո ներկայությունը փտրեք ձեր կյանքում, Աստծո մեծությունը փառավորեք ձեր կյանքում, և այն ամենահզոր մարդիկ ձեր շրջապատող կվախենան ձեզանից, կասեն, այս մարդու հետ Աստված է, իր հետ գործ չունենք, թող Տերը փառավորվի։ Հիշում եմ, մի անգամ մենք այս աման էինք անցնում, գնացքով գնում ենք, պիտի մի քանի երկրների մեջով անցնենք, սպասավ, որ եղբայրներ են, վերադառնում ենք Բելիխ եղբոր թաղումից, դե այն ժամանակ շատ բարդ ժամանակներ էին, այսպես խառնաշփոթ, և սահմանապահները մոտեցան, նայում են, ստուգում են, մեկ էլ տեսան, մեջը հայ կա, հայկական անձնագիր է, և ասում են, լավ, փող աշխատելու միջոց է, էլի, այս մարդու հետ մի քիչ, բայց երբ որ անձնագիրը տվեցի մեր եղբոր իրան, նա բացել է, նայում, ասում եմ, մենք սպասավոր եղբայրներ ենք, վերադառնում ենք մեր սպասավոր եղբոր թաղումից։ Այս սահմանապահից լրջացավ, նայեց մեր վրա, փակեց անձնագիրը, վերադարձնում է, ասում է, Աստծո հետ խնդիր չեմ ուզում ունենալ, Աստծո հետ խնդիր չեմ ուզում ունենալ, տարեք, թող Աստված փառավորվի մեր մեջ, եղբայրներ քուրեր։ Երբ որ դու տեսնում ես Աստծո կյանքում մեծ և զորավոր, նա այդպես երևում է քո թշնամիների համար, բայց երբ որ դու Աստծուն արժեքազուրկ ես անում քո կյանքի մեջ, բայց պրոբլեմն ես մեծացնում, քո թշնամուն ես մեծացնում, այն ժամանակ Աստված արդեն
Դրանց աչքին էլ չի երևում, երևում ես միայն դու։ Սա գաղտնիքա։ Շարունակում ենք եղբայր երկուրեր, արդյոք միշտ ենք մենք գիտակցում, որ Աստված մեր հետ է։ Հիշում եք, երբ որ Եղիսեի օրոք քաղաքը շրջապատվել էր, Սուրիայի թագավորը մեծ զորքեր էր ուղարկել, այդ բոլոր ամբոխի դեմ Եղիսեյը ինչ կարող էր անել։ Ոչ մի բան, եղբայրներ քուրեր, նա ոչնչություն էր, բայց Եղիսեյ հետ ով էր Աստված, և նա ասեց, Տեր, բացի իմ ծառայի աչքերը, թող նա տեսնի ով ա մեր հետ։ Եվ սա խնդիրն է, որ մենք շատ անգամ չենք գիտակցում, որ Աստված մեր հետ է, եղբայրներ քուրեր, չենք գիտակցում ինչքան զորքեր ա շրջապատել մեզ։ Մենք չենք գիտակցում, որ Աստված արդեն հրաման ա տվել հրեշտակներին ձեզ պաշտպանելու։ Բայց մենք վախենում ենք, բայց այդ վախի մեջ ենք ապրում։ Թող Տիրոջ անունը փառավորվի, եղբայրներ քուրեր։ Ես հիշում եմ, մի անգամ իմ կյանքում սենց դեպք եղավ, պետք գնայինք օդանավակայան, և ճանապարհին ընկանք սարսափելի մեծ պրոպկայի մեջ, մի 10 կիլոմետր երևի, և պարզա հազիվ-հազիվ հասցրեցինք, բայց 5 րոպե ուշացել ենք ռեգիստրացիայից։ Եվ մոտեցանք, ես էլ պիտի թռնեի Մոսկվա, Մոսկվեց Գերմանիա, այնպես բարդ ռեյս էր։ Ասում եմ, դե ներող կլնեք, ձեր ռեգիստրացիան ավարտվել է։ Իմ նման էլի մարդիկ կային, որոնք այդ պրոպկայի մեջ ուշացել էին։ Եվ եղբայրներ քուրեր, ես մեկնեցի տարբեր մարդկանց, ղեկավարների, նաչանիկների, ռեյսի պատասխանատուին, բոլորին մեկնեցի, բոլոր ասցին, ոչ մի բան հնարավոր չի անել։ Իսկ այդ էլ շատ բարդ ժամանակ էր, օգոստոս ամիսն էր, Կրասնոդարում բազում հյուրեր կային, բազում, ասենք, տուրիստներ կային, մեր օդանավկայանը լրիվ լցված էր ժողովրդով։ Դե պարզա, որ իմ տոմս ուրիշին ծախել են արդեն, ցանկացողներ շատ կային։ Եվ սենց անհույս կանգնած, մեկ էլ շատ նուրբ, սուրբ հոգով վկայությունը սրտիս մեզ զգացի, շատ նուրբ, երբ որ սուրբ հոգին վկայում, այնքան նուրբ է վկայում, որ ոչ մի բանի համեմատելի չի, եղբայրներ քուրեր, մարդ այդպես չի կարող։ Եվ նա շատ մեղմորեն սենց վկայություն տվեց, դու մեկնեցիր բոլորին բացի ինձանից, որտեղ որ կանգնած էի, իմ կողքը ժողովրդի ամբոխ էր, հենց այդ էլ աղոտ կարեցի։ Ասի, Տեր Աստված, ապաշխարում եմ, խնդրում եմ ներ ինձ, իմ խնդիրը քեզ հայտնի ա, ողորմա ինձ։ Այդ աղոտքը վերջացրեցի, և մի անգամից միտք, լավ, աղոթեցիր, հավատում ես, բայց ես ամբոխի մեջ, ով ա քեզ գտնելու, դու ում ես գտնելու ես ամբոխի մեջ։ Մեկ էլ տեսնեմ այդ ռեսի պատասխանատուն, այդ ամբողջ ամբոխի մեջից գալես հողիղ վրես, գլուխը կախած։ Մոտեցիրան, ասի, խնդրում եմ, իմ խնդիրը լուծի։ Սենց ոչ մի, կարծես թե մեկ իրան հրաման էր տվել, ոչ մի ավելորդ բար չխոսած, գլուխը կախած, ասում անձնագիրը տուր։ Եվ Տերը օրհնեց, ամեն բան դասավորվեց, Փառք Հիսուսին, տեղը տեղին ամեն բան եղավ։ Ինչ եմ ուզում ասել, եղբայրներ քուրեր, Աստված մեր հետ միշտ է, բայց կարևոր, որ մենք դա գիտակցենք ամեն անգամ, և ասենք, Տեր, դու իմ հետ ես, միևնույն է, դու իմ հետ ես, թող նրա օրնա փառավորվի։ Բայց կան վիճակներ, եղբայրներ, երբ որ Աստված մեր հետ է, բայց մենք իր օգնությունը չենք զգում, այդպես լինում է, նա երբեք ես չի թողնում, բայց կան ընթացք, երբ որ Աստված չի օգնում մարդուն, աղոտքին չի պատասխանում, չի պաշտպանում։ Դրա մասին գրված է Սուրբ Գրքի մեջ Երեմիա մարգարեն, տեսեք ինչ ա փոխանցում մեզ բոլորիս, 14 գլուխ, Երեմիայի 14, 8-9 համարները, և կարդում ենք։ Եվ հիմա ով Տեր, դու ես մեր հայրը, մենք կավն ենք, դու մեր հայրն ես, բայց մենք կավ ենք, ողորմամ ես։ Եվ տեսեք, կարդում ենք նույնպես, ով Իսրայելի հույս, նրա փրկիչ, նեղության ժամանակը, լսեք, գերազանց խոստովանությունը, ինչու ես հյուրի պես դարձել երկրումը, ումի ճանապարհորդի պես
vormatele othelu. Inchu es hiatsats martu pes dartsel. Mi zoravori pes vor karogh che oknel. Na jogavorti mecha, bayts huyri pes apahum iran. Na zoravor a bayts chi oknum. Yev Yeremian harts a talis. Inchu es aitpes tu Israeli huysnes. Yeghparner kurer sra patjara yev gakhnika sranum a. Եթե մենք տիրոջը ուզում ենք տեսնել ընդամենը որպես հույր մեր սրտում եւ մեր տան մեջ, նա որպես հույր էլ կպահի իրան։ Նա նույն զորավոր աստվածը, բայց չի օգնի։ Նա նույն փրկիչն է, բայց չի փրկի։ Դա նույն օրհնյալ աստվածն է, բայց չի օրհնի։ Ինչու՞։ Որտեւ նա իմ համար ընդամենը հույր է։ Ինչու՞ է հույրը տարբերվում տիրոջից։ Հույրը երբ որ գալիս է, նա խելոք նստում այնտեղ, որտեղ իրան ցույց են տալիս։ Մենք իրան կարող ենք հյուրասիրել, իրանով ուրախանալ, բայց իրան թույլ չենք տալիս խառնվել մեր տան ոչ մի հարցին, այդպես է թե ոչ։ Եթե մենք այդպես պիտի ընդունենք Հիսուսին, որպես հույր, մենք ուրախանում ենք իրանով, մենք ուրախանում ենք իր օրհնությանը, մենք ասում ենք, ինչ լավ է Հիսուս մեր տուն ես եկել, բայց ասում ենք, մեր ոչ մի հարցին չխառնվես, ես իմ եսը պետք է առաջ տանեմ, իմ հարցերը ես եմ լուծում, իմ փառքը պետք է հաստատեմ, իմ խոսքը առաջինը պետք է լինի, չէ՞։ Ում հետ թշնամություն ենք անում, շարունակում ենք թշնամություն անել, ում հետ կրվում ենք, շարունակում ենք կրվել, ում հետ ասենք ունենք պրոբլեմներ, շարունակում ենք այդ պրոբլեմները առաջ տալ եւ խոնարհություն չունենք ապաշխարելու, խաղաղվելու խոնարհություն չունենք։ Ինչպես կզգանք մենք, եթե մեկի տուն գանք, նա ուրախանա, որ մենք եկել ենք իր տուն, լավ բաներ դնի սեղանին, մեկ էլ մի 10 րոպե հետո հեռախոսը վերցնի, մեկ էլ կրվի բարձրաձայն։ Ոնց կզգանք մենք, եղբայրներ քուրեր։ Մեկ էլ դուրը բացի եւ բղավի երեխի վրա, բղավի կնոջ վրա, մի հատ կռիվ ստեղծի տան մեջ, հետո գա ասի, հուր ջան, կեր, խմի ուրախացի, կուրախանանք ընդեղ եղբայրներ քուրեր։ Բա ինչպես ենք կարծում մենք Հիսուս ներկայությունը մեր կյանքում, երբ որ մենք ընդունակ ենք այդ ամեն չար բաները անելու եւ չենք ուզում երբեք ապաշխարենք, չենք ուզում փոխվել, եւ Հիսուսը որպես հույր է զգում մեր կյանքում եւ նա ուժ չունի մեզ փրկելու, զորություն չունի մեզ օրհնելու։ Եվ սա է պատճառը, որ շատ հոգևորներ այսօր եղբայրներ քուրեր ապրում են ծանր հոգևոր կյանքով։ Իրանց համար հոգևորությունը մի հատ ճահիճ է ստեղծվել։ Նրանք միշտ ասում են, ես ինչ ծանր է հոգևոր կյանքը, ես ինչ դժվար է հոգևոր կյանքը։ Այն աշխարհում ամեն բան հեշտ է ինք լուծում։ Դժվար է նրա պատճառով, որ Աստված քեզ չի օգնում։ Նա քո հետ է, բայց չի օգնում։ Նա քո սրտում է, բայց զորություն չի հայտնում քո կյանքիդ մեջ։ Եվ հոգևորությունը դառնում է մի հատ ծանրություն մարդու համար։ Եղբայրներ քուրեր, պատրաստ ենք այսօր ապաշխարելու։ Հիսուսը շարունակի հույր լինել մեր կյանքում, թե որպես Տեր ու Տիրական։ Տեր ու Տիրական։ Այս գաղտնիքը իրականացավ Պողոս Առաքյալի կյանքում, ասում է, այժմ ապրում եմ ոչ թե ես, այլ Քրիստոսը, որ իմ մեջ է, ալելույա։ Եվ նա հաղթեց ազգեր, եկեղեցի կառուցեց, թղթեր թողեց, հայտնություն ստացավ, եւ այդ հայտնությունով այսօր մենք ապրում ենք, եղբայրներ քուրեր։ Գարտում ենք Պողոս Առաքյալի թղթերը այնպես, ինչպես կարծես թե երեք անագրի այդ թղթերը, եւ չենք ասում հնացած է, հինգ խոսքեր ագրված, թող Աստծո փառքը իջնի այսօր մեր բոլորիս վրա։ Հիսուսը մեր տան, մեր սրտի եւ մեր կյանքի Տերն ու Տիրակալն է։ Ամեն եղբայրներ քուրեր, թող նա փառավորվի, եւ վերջացնում եմ այս խոսքը նույն Հիսուսի խոսքերով. ահա ես ձեր հետ եմ մինչև վերջը, ամենօր թե տարին մի անգամ, ամենօր Տերը փառավորվի։